Բարոյականության հետ խնդիր ունի այդ կրթության և գիտության նախարար կոչեցյալը, երիտասարդները գնացել ասում են մենք ուզում ենք քո հետ հանդիպենք, այդ նախարար կոչեցյալը իր աշխատասենյակում տրանսգենդերին ընդունում է, հանդիպում է պաշտոնապես, հետո տրանսգենդերը դուրս է գալիս ասում է, որ ինքը շատ բավարարված էր այդ հանդիպումից, չգիտեմ ինչով արայիկ է իրան բավարարել, բայց երիտասարդներին, ովքեր արժե համակարգի համար են պայքարում, չի ընդունում, և տեսեք, ինքն էլ երիտասարդ տղա է, կաբինետում նստած տեսնում է, չէ՞ որ իրա պատճառով ընդեղ ոստիկաններն ու երիտասարդները իրար հրմշտում են, ծեծում են, որ իրա չիշնելու պատճառով երիտասարդներին տանում են քաղմաս, այս երիտասարդների ծնողներն են անհանգստանում, երիտասարդները փողոց են փակում մեծ հաշվով անհանգստություն պատճառելով նաև Երևանի բնակիչներին, ովքեր աշխատանքից տուն են գնում, տեսեք, մի դեգեներատ պաշտոնյայի պատճառով, ով պատահականորեն ուղակի հայտնվել է այդքան կարևոր նախարարի պաշտոնում, լինելով ինքն էլ երիտասարդ, լինելով երիտասարդության նաև նախարարը, չի իշտում երիտասարդների հետ հանդիպի ու իրա այդ մեծամտությամբ կամ վախի պատճառով մի ամբողջ քաոս է ստեղծվում Երևանում, և դրա վրա աչքա փակում հասարակությունը և նույն Նիկոլը, լավ, մեծ հաշվով Նիկոլն էլ հո ինքը գիտի, որ դրանց ոչ մեկին հասարակությունը չէր էլ ճանաչում, այդ բոլոր իրա պատգամավորներն ու իրա այդ նախարարներին ժողովուրդը իրան հավատալով իրա խաթրա թույլ տվել, որ դառնան նախարար, կամ ասա թո իշնի հանդիպի կամ փոխի, որն աստեղ պրինցիպը սկզբունքորեն քո այդ նախարար կոչեցյալին պահելու, և ստե իրականում նաև հոգեբանական խնդիր կա, երբ որ դու լինելով երիտասարդ չես իշտում երիտասարդների հետ հանդիպես, դուք հենց ձեր վրա վերցրեք, էլի դուք կաբինետում նստած եք, տեսնում եք ձեր պատճառով ներքևում աղջիկների են քաշքշում ոստիկանները, տղաների են հարվածում, հավատացեք նորմալ երիտասարդ տղեն կիշներ, առավել եւս, երբ որ դու ժողովրդին ասել ես, որ դու ժողովրդական ես, որ դու մետրոյով ես գնում աշխատանքի, որ դու իսկապես ժողովրդի մեջից դուրս եկած մարդ ես, այ հոգեբան ա նստած, ես էլ եմ առաջի մասնագիտությամբ հոգեբան, այս դեպքը ցույց ա տալիս, որ այդ արայիկներն ու Նիկոլները իրանք խաբել են ու հեչել ժողովրդական չեն, իրանք օգտագործել են ուղղակի ժողովրդին և ժողովրդի էմոցիաների վրա խաղացել են իշխանությունը բռնազավթելու համար, իրենք հոգեբանական կերտվածքով այն տեսակը չեն, որ իսկապես ժողովրդին սիրում է ու ժողովրդի մեջ իրանց կոմֆորտնի են զգում, իրենք ուղղակի օգտագործել են ժողովրդին որպես գործիք, բռնազավթել են իշխանություն ու հիմա այդ ժողովուրդը իրանց ահավոր ներվայնացնում է, որովհետև արդեն այդ ժողովուրդը իրանց էլ պետք չի, խանգարում է, որ իրանք վայելեն իրանց իշխանությունը, և հետևաբար իրենք շատ պարզ ցույց տվեցին, 50-60 երիտասարդի դեմ մոտ 500 ոստիկան էին հանել և բավականին բիրտ ուժ էին կիրառում նույնիսկ աղջիկների նկատմամբ, դուք պատկերացնում եք, եթե 5000 մարդ դուրս գա փողոց և պահանջի հենց անձամբ Նիկոլի հրաժարականը, ես վախենում եմ Իսկանդերով խփի այդ ժողովրդին, որովհետև այս մարդիկ ադեկվատ չեն, երեկվա այդ ամբողջ դեպքերից կարելի էր խուսափել, եթե այդ նախարար կոչեցյալը ուղղակի իշներ, ասեր, երեխեք ջան, ես էլ եմ ջահել տղա, դուք էլ ջահել երեխեք եք, ինչ կա, եկեք խոսանք, հավատացեք դաշնակցության այդ երիտասարդներից դեմքներից երևում է, որ կորեկտ երեխեք են, հաստատ ընդ իրան չէին վիրավորելու, բայց ինք իրա տեսակով, քանի որ վախկոտ է, ինքը վախեցավ ուղղակի այդ շփումից, ու չգիտի ինչ ասելու, դրա համար ես խորհուրդ կտամ հաջորդ անգամ իրան պամպեր ստանեն և նվիրեն թող հագնի նստի իրա կաբինետում, իրան դրանից ավել ոչ մի բանի արժանիքներ չունի, և այստեղ այո մեր հասարակությունը էֆորիայից դուրս գալով նոր է սկսում գիտակցել, թե ինչպիսի բրակ մարդկանց է թույլ տվել իշխանության գան, այսօր մեր հասարակության մեծ մասը արդեն հասկանում է, որ այդ խապված իրավիճակում ուղղակի աչքա փակել և պատահական ինչ-որ թուրիմացություններ դարձել են նախարարներ, պատգամավորներ, քաղաքականությունից կիլոմետրերով հեռու մարդիկ այսօր քաղաքականությամբ են զբաղվում Հայաստանում, դուք հասկանում եք կիսապատերազմական իրավիճակում գտնվող Հայաստանի Հանրապետությունում, որի մի կողմից Թուրքիան ուղղակի բլոկադա է արել և գիշատիչին իման սպասում է երբ է հարձակվելու, հարավում հիմա մենք լուրջ խնդիրներ ունենք, որովհետև Իրանը Միացյալ Նահանգների կողմից սանկցիաների տակ է, հյուսիսում էլ այդքան կայունություն չկա, որովհետև Վրաստանն էլ մեր հետ այդպես չի, որ ամեն ինչ հարթ է, Հայաստանում քաղաքական օրակարգ են ձևավորում Կարգին Հայկոն ու Կոլոտ Հովոն, ասա Կոլոտ Հովոն քաղաքական գնահատականը տալիս Կարգին Հայկոյին, դուք պատկերացրեք մենք ուր ենք հասել,
Ասենք Գարեգին Նժդեհի, Անդրանիկ Զորավարի, Քաջազնունու, ուտենց Դավիթ Բեկի, Տիգրան Մեծի, Տոլավ Նիկոլյասը Պապ Թագավորի երկրում, այսօր քաղաքական օրակարգ են ձևավորում Կոլոթովոն եւ Կարքին Հայկոն։ Էսա Նիկոլի ստեղծած քաղաքական իրականությունը։ Ու 1 տարի առաջ հասարակությունը էֆորիայի տակ սրան ասում էր, դե լավ, ոչինչ, ազնիվ տղեկ են, իրանք չեն թալանել։ Հիմա կամաց-կամաց ասում ովքեր են, արա։ Ասում ենք մենք թույլ տվել, ի՞նչ արայիկ։ Հայաստանի Հանրապետության գիտության, կրթության, երիտասարդության եւ սպորտի նախարարը նշանակված արայիկը, մարդ, որը ոչ գիտության հետ կապ ունի, ոչ երիտասարդության հետ, ոչ սպորտի, ոչ էլ կրթության, այսով է այս